Նախարարության հետ մեկտեղ արցախցիներին իրենց օգնության ձեռքն են մեկնում նաև անհատ կամավորներ։ Վստահեցնում են, ամեն ինչ անում ենք մեր քույրերին ու եղբայրներին սեր ու ջերմություն տալու համար։ Կա հնարավորություն կարելու եւ հրավիրում ենք հատկապես այն կանանց, ովքեր որ ունեն սեր կարելու եւ ձևելու հետ։ Արտադրելու ենք հագուստ եւ այդ հագուստը նախատեսված է լինելու առաջնահերթ հենց այն երեխաների համար, այն ընտանիքների համար, որոնք այսօր գտնվում են Հայաստանում։ Ստեփանակերտից Հայաստան եկած Սովինարը առաջիններից է, որ այստեղ փորձում է համատեղել հանրաժեշտն ու հաճելին, ցանկանալով այս օրերին ինչ որ չափով հոգալ ընտանիքի կարիքները։ Սեպտեմբերի 28-ին եկել ենք միանգամից նկողից դուրս ենք եկել երեխաներով, այսինքն մեզ բերել են, էլի։ Հետո եկել ենք Վարիկամիտուն ու դա ինչքան պիտի մնանք, սենց պիտի ինչ-որ բանով զբաղվենք կամ ինչ-որ բան գտնենք, որ աշխատենք ու ոնց որ թե գտա։